Բարի երեկոմ, դուք դիտում եք Թաք ծրագիրը։ Հայաստանում բազմաթիվ կանայք ենթարկվում են բռնության իրենց տան անդամների հաճախ ամուսնու կողմից։ Նրանցից շատերը լռում են, ոմանք էլ չգիտեն, թե ուր կարելի է դիմել օգնություն ստանալու համար։ Հայաստանում 2011 թվականից գործում է Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամը, որ առաջարկում է օգնություն, ընդունում է և օգնում է նման իրավիճակում հայտնված կանանց։ Դիտենք տեսանյութ։ Ամուսինս ճիշտ ասած հարբեցողության հետ շատ մեծ սեր ունի, անթատ տունը կոնֆլիկտ է, վիճակներ, ձեզ կրտուկ, վիրավորանքներ, հայհոյանքներ։ Հայաստանում տասնյակ կանայք և երեխաներ ենթարկվում են բռնությունների։ Որքան էլ ցավալի է, բռնություն գործադրողը հիմնականում նրանց ընտանիքի անդամն է, ամուսինը, հայրը կամ այլոք։ Երբ մարդը սեփական տանիքի տակ գտնվում է անընդհատ ճնշման և վտանգի մեջ, սկսում է փնտրել օգնություն դրսում։ Սակայն հայկական իրականության մեջ նման իրավիճակում հայտնված անձանց աջակցող կառույցները շատ չեն, և օգնության կարիք ունեցողները հաճախ չգիտեն ուր կամ ում դիմել։ Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամն արդեն 2006 թվականից սկսած տնային բռնությունից տուժած կանանց և նրանց երեխաներին տրամադրում է կացարան, կերակուր և առաջին անհրաժեշտության իրեր։ Այսօր հիմնադրամի տանիքի տակ ապրում է մոտավորապես 20 կին, իրենց երեխաներով։ Ես որ եկա այստեղ, ես չէի պատկերացնում, որ ես քան շուտ կարայի մոռանա այդ ամենը։ Լրիվ ուշադրության մեջ ենք ամեն առումով, եւ երեխաները, եւ մայրերը։ Փոքրերի համար գործում է հարմարավետ խաղասրահ եւ մանկապարտեզ։ Այստեղ օթևան գտած կանայք ոչ միայն ունեն ապահով ապաստան, այլև անվճար օգտվում են գինեկոլոգի, ատամնաբուժի եւ հոգեբանի ծառայություններից։ Սովորում են կարի արվեստ, խոհարարություն, համակարգչից օգտվելու հմտություններ, անգլերեն, մանիկյուր պեդիկյուր և մաշկի խնամք։ Ջերմոցներում զբաղվում են հողագործությամբ։ Այսպիսով այստեղ հոգում են բնակիչների ապագայի մասին, ձեռքբերած գիտելիքներով և հմտություններով նրանք կարող են ունենալ պատվաբեր աշխատանք, ապահովել իրենց և իրենց երեխաների երջանիկ ապագան։ Ամեն ձևի սնունդով ապահովված ենք, հագուստով ապահովված ենք, հավատքի ուղղությամբ էլ այստեղ շատ խորացված ժամեր են հատկացված, չգիտեմ, քահանան է գալիս, խոսում է Աստվածաշնչից, ավետարանից, անընդհատ ամեն օր աղոթքը կա, Հիսուսի անունը կա, մենք աղոթում նոր ենք ճաշում, հաց ուտում, կյանքով մեջ շնորհակալ եմ, պարտավոր եմ ձեզ, պարտական եմ ձեզ, ձեր արածի համար, թող Աստված ձեզ ուղղակի օրհնի։ Հիմնադրամը շատ է կարևորում տան, ընտանիքի և երջանիկ երեխաներ մեծացնելու գաղափարը։ Հենց այս հիմնական և կարևորագույն արժեքների վրա հիմնվելով, ապաստանի բնակիչները կարողանում են հետագայում կառուցել իրենց ինքնուրույն կյանքը։ Եվ այսպես այսօր մեծ սիրով հյուրընկալել եմ Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամի հիմնադիրներին, մարդկանց, ովքեր ստեղծեցին այս կենտրոնը, մեծ սիրով ողջունում եմ Տեր և Տիկին, Սեդա և Զուհրաբ Ղազարյաններին, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ առիթ ունեմ ձեզ այստեղ հյուրընկալելու և խոսելու այն աշխատանքի մասին, որը դուք կատարել եք, և այս խնդրի մասին նաև, որը, չգիտես ինչու, շատ չի լուսաբանվում, և ես մի փոքր զարմանում եմ, որ մինչև 2011 թվականը, մինչև ձեր այս հարցին անդրադառնալը, ոչ ոք չի անդրադարձել և կարծես չի զբաղվել այս խնդրով, ստեղծելու մի տեղ, որտեղ կարող են գալ և օգնություն ստանալ բռնության ենթարկված կանայք։ Ինչպես եք բացատրում սա, և ինչը ձեզ ոգեշնչեց և առաջնորդեց, որպեսզի ստեղծեք նման կենտրոն։ Ես տարիներ աշխատել եմ կանանց հետ, որ հանրագացարաններում ապրում են, և իրենց տուները տեսել եմ, և իրենց պատմությունները լսած էի, և շատ-շատ ցավ էի իրենց համար։ Եվ շատ փողոցները կտեսնայի, ձեծված գիներ, կապտած երեսնին, լացելով, ցավ էր սիրտս ադոր համար որոշեցի ջարը գտնեմ ադոր, երբ որ դեղմությունին երթալիք, մեբի առնենք իմ տունս, սկսենք մեր քյուղի տունը իրենց տանք, հոն սկսենք, բայց վերջը, երբ որ ամուսինս սա, որ ես կանեմ, ես շենքը կշնեմ, անադենը որոշեցինք, որ դեղը շնենք, անշուշտ շատ փողի գնայր, ադոր համար
բախանում էի, որ ոնց սկսեմ, բայց Աստված իր սիրտին մեջ նալտրավ, անադենի ինքը մտավ մեր ֆաունդեյշն և սկսավ աշխատի։ Այսինքն դուք առանց ձեր ամուսնու եք ստեղծել հիմնադրամը բարեգործական, հետո ամուսինը ձեր միացավ։ Ինչ եղավ, ինչ մտքեր ձեզ բերեցին նրան, որ միացաք այս գործին և նաև շինարարությունը ամբողջ ղեկավարեցիք։ Well, շինարարությունը արդեն իմ գործս է, ամեն կյանքս, քանի Ամերիկայում 50 տարի է, շինարար եղած եմ, և երբ որ տեսա ստեդային passion-ը, որ ուզում է, ասանք տեղմ ունենա, ես էլ կսիրեմ ժողովուրդ մարդոց օգնեմ, սո էլ պրոյեկտը կծեցինք, և ամենաառաջինը սարկեցինք warehouse, cover office of, եւ բահագի սենյակ։ Հոնդերից սկսանք արդեն գործերը անելու, որովհետեւ container-ները գերտային, warehouse-ի մեջ կբարբվեին, եւ office-ի մեջ secretary-ը գար, եւ մինչեւ շենքը սարկվավ, որ չդևեց արդեն 5 ամիսվա մեջ սարկեցի 1000 մետր շենքը, եւ անդարի մնացին մոտ 5.5 ամիս, եւ վերջանալու վրա էր, ստիպված ետ եկանք դեպի Ամերիկա, մեկ երկու ամիս վերջ արդեն պացումը կատարվավ, ետ գնացինք հունիսին էր գարձեմ։ Մենք դասին սկսանք շինելը, 11-ին արդեն փետրվար մարտին սկսան աղջիկները քալ, դերբացումը չէին կրած։ Ինչպես տեղեկացան այս կենտրոնի մասին, մեկը մյուսին ասելով, ինքը մեր դարեկտորը արդեն գերտար ժողովներուն, մարտոց իրավունքի կենտրոնները, գանաց իրավունքի, սոսաբնախարության հետ դարիները աշխատում էինք, արդեն ապրանք էինք, բաժանում քյուղերը, իմանում էին, որ մենք շնում ենք, ասի, երբ որ իմացան, շուտ մաս աղջիկ Պերին, մեկը դալ ուրիշ գավարեն եկավ աղջիկ, մենք գնացինք նե արդեն երկու աղջիկ կար, երրորդ, մենք հոնեինք երրորդի եկավ, և պացումը, ինք արդեն աղջիկները, երեխաները մեր հետ էին պացումը անելուն։ Որքան ակտուալ է, արդիական է այս խնդիրը այսօր Հայաստանում, ձեր կարծիքով, ձեր ուսումնասիրություններով։ Անկան ակտիվ է, որ տղամարդերը արդեն they realizing, հասկանում են, որտեղ դիկիներոն ասում են, ուր պիտի գնաս, դեղ չկա։ Սո անոնք էլ ունենք, չէ որ հատլայն թեժգիցի, որ կարող են զանգարել ձեզ, 2080 զանգեն և օգնություն կխնդրեն։ Այո, ոստիկանությունն էլ, ոստիկանությունն էլ տեղեկացված են ձեր կենտրոնի մասին։ Այո, ամեն գոմ, ամեն քյուղերը գերտանք, գտնենք թեժգիցին տիպը և գսենք, ով որ պետք ունի, եկեք, մենք կվճարենք իրենց տրիպը, որ կան մեր կովը, և ադանգով ամեն գոմ են գալիս են, գսեն ձեծածադենին, ուր պիտի երթաք, ուր պիտի երթաք, մամա բաբայ ալչունին շադերը որպեն, կամ գեսուրի հետ գաբրին, գեսուրները անգոմ են չեն լար, թուրս կնետ են, թուրսը Սարաստան 30 դգրի, մինոս, թուրս կնետ են, իրենք ու իրենց երեխաները, ոստիկանությունը փողոցները կարած ադենը կդավ իրենց պերավ մեր կովը, սարած, մադերները սարած։ Ինչ սկզբունքով եք ընդունում, այսինքն ընտրում եք, ես համոզված եմ, որ հիմա ձեզ մոտ 18 կին է, բայց շատ-շատ հարյուրավոր, հազարավոր երևի կանայք են թարգվում են բռնության, դրանցից ոմանք դիմում են, երևի թե ոչ բոլորին եք կարողանում ընդունել, ինչպես եք ընտրություն կատարում, ում եք առաջին հերթին ձեր կնդում։ Ես մինչև 20 հոգի արի, անցյալ ամիս 20 հոգի գար, անճավոր սկսա ամուսին ձեզ շուտ արի տուները շնենք, որը սկսինք հանենք, բայց 21-ի հոգի երտան, ամենը վախանում են էլլան իրենց տուներից, իմա անցյալները մեզի հերացային եկավ Սուրյահայ աղջիկում, որ 4 երեխա ուներ, ինքը ասեց, դիկին ստային եմ ուզում, ինչ անեմ, ամեն օր ձեզ ու դելեն մերա, Սուրյահայ, իրենց ամեն ծավերը հանում են իրենց կներում վրա, 4 ծավագով է ինչ, ասինք էգուր, էգուր երեխաներով էգուր, մենք քեզի կարնենք, մենք քեզի, ինֆակտ մեկը սավ ես $200 ամսական կգաբեմ իրեն, կբահենք, աստեղ են մեհատ աղջիկ ման։ Այստեղից, Միացյալ Նահանգներից հողանավոր գտնում։ Այո, սավ ես սպանսր կանեմ, բայց վախացավ, չեկավ։ Հետաքրքիր է այդ ամբողջ ճանապարհը, որ անցնում են կանայք այն պահից, երբ կայացնում են որոշում ձեզ մոտ գալու, և թե ինչ է նրանց սպասվում ձեզ մոտ, և այն պահից ի վեր, երբ արդեն դուրս են գալիս կենտրոնից, այդ մասին մենք այսօր կխոսենք, շատ կարևոր է տեղեկացնել մեր հեռուստադիտողներին,
որ սա բարեգործական հիմնադրամ է, որը օգնության նաև կարիք ունի, աջակցության կարիք ունի մեր հանրության կողմից, եթե դուք ունեք ցանկություն օգնելու, նպաստելու այս աշխատանքներին, որովհետև պատկերացնում եք ծավալ աշխատանքները ինչքան մեծ է, սա միայն կանանց համար ապաստան չէ, այստեղ բարեգործական տարբեր ծրագրեր են իրականացվում, թե ուղված մեծահասակներին, թե անապահով ընտանիքներին, երեխաներին, բազմաթիվ ծրագրեր են, որոնց մասին մենք ժամանակ առ ժամանակ խոսում ենք մեր հաղորդումների ընթացքում. Եթե դուք ուզում եք օգնել այս կամ այն ծրագրին մասնակցել, զանգարեք, հենց հիմա զանգարեք ձեր էկրաններին գրված հեռախոսահամարով, և այս պահին մենք վերջերս մեծ քանակությամբ ապրանք ուղարկվեց Հայաստան, հիմա այս պահին դրամական, նյութական, կոնկրետ օգնության կարիք ունեք, և որոշ ատամնաբուժական նյութերի և ապրանքների, եթե մեզ լսում են ատամնաբուժներ, մենք ձեզ ուզում ենք դիմել և խնդրել, որպիսի կապվեք այս հեռախոսահամարով և նաև առաջարկեք ձեր օգնությունը, մենք շատ շնորհակալ կլինենք։ Գովազդային ընդմիջումից հետո կշարունակենք զրույցը։ Շարունակում եմ զրուցել Սեդա և Զորաբ Ղազարյանների հետ, ովքեր հանդիսանում են Armenian Lighthouse բարեգործական հիմնադրամի ղեկավարները, հիմնադիրները, և այսօր մենք խոսում ենք բռնության ենթարկված կանանց համար նախատեսված ապաստանի մասին, որը Պտղունք գյուղում է գտնվում, եթե չեմ սխալվում։ Տիկին Սեդա, դուք ասացիք, որ կանայք արդեն այսօր տեղյակ են որոշ չափով, հեռուստատեսության միջոցով, գյուղերում տեղադրված այդ պաստառների միջոցով, գիտեն, որ կա նման կենտրոն։ Եթե նրանց քաջությունը բավարար է լինում և նրանք դիմում են, գալիս են ձեզ մոտ, այդ պահից ի վեր ինչ սպասելիքներ նրանք կարող են ունենալ, ինչ օգնություն են ստանում, ես համոզված եմ իրեն գալիս են և հոգեբանական առումով շատ վատ վիճակում, և ֆիզիկապես միգուցե, ինչ աշխատանքներ եք տանում նրանց հետ։ Վայ, եթե գուքանն է շատ քեշ վիճակով գուքան, անգամներ գուքան անչափ աղդոտ, անչափ հիվանդ, որ մենք վախանում ենք իրենց ներս առնենք, շուտով իրենց ունինք թուրսի գարդրում ընդեղ ենք թունում, մինչև իրենց բժշկականները օքեյ առնենք, ամեն տեստերը անենք, մաքրենք, ոչիլները մաքրենք, մազերնին շեյվ գնենք, և կամաց-կամաց իրենց ներս կառնենք, և անոնք, որ գուքան թուղթերով արդեն բժշկական և արդեն եղած է, անոնք շիրակ ներս կառնենք իրենց, և անշուշտ մեր դիրեկտորը իրենց հետը թուղթեր ունինք, որ պետք է կարտան և ստորակրեն, որդև մենք օրենքներ ունինք, որ իրենք պետք է հետևին սա օրենքներ ուն։ Գրիվ չիկա, մակրությունը կարևոր է, երեխաները պետք է մեջ տեղ լան, իրենց պարտականությունն է, իրենց երեխաները նայելը, և ունինք անդեղ թերապիստ, որ իրենց social worker էյալ, հետերնին գաշխատի, գսկսի իրենց, ամեն իրենց անդեղի հակուսները ուտանք, որդև իրենց, եթե շատ կեշ է վիճակը հակուսներուն, գվարենք նույնիսկ, իրենց ամեն ինչ նոր գուտանք, ինչ որ բետք ունին, ռոբեն, մինչև պապուժներ, մինչև պիժամա, հակուստ, գոշիկ, էրխերքին, ամենը գուտանք, գմտցնենք պաղնիկ, հետերին մամա գավորմի հոնգը մնա ամեն կիշեր, ուրեմն ադմաման գմտնա հետերին ավորմը գվստահ գնեն, որ գլողնան, մակուր գհակվեցնեն, վերջի գիշնան ավորդակ կերագուրմը գուտեն, անգևերջի երկրորդ օրը գսկսինք հետերնին աշխատին թերապիստին հետը, որ իմանանք ուր են իրենք, ուր է իրենց հոգեգանը, և կամաց-կամաց գդև է մեկանի շապատ, մինչև որ հանքիստ ըսկան իրենք հոն պատկանել, ադոր համար դժվար է շուտով իրենց դուրս ցկենք, ես մինչև երկու տարի կբահեմ, եթե երեխան փոքր է, կբահեմ մինչև այդ երեխան պատրաստել լատուվրո ձեր տալու։ Այսինքն դուք վստահ եք լինում, որ թե հոգեբանական առումով, թե ֆիզիկապես կինը պատրաստ է դուրս գալու աշխար, նոր հետո նոր իրեն դուրս կհանեմ, այո։ Ինչ է կատարվում այս կանանց հետ, երբ նրանք արդեն դուրս են գալիս ձեր կենտրոնից։ Ունինք հիմա շատ անշուշտ որքացեր են, մասմը մեր հետ կապը պահած են, որ մենք կուզենք, որ իրենց հետ կապը պահենք, որ մենք միշտ իրենց օգնենք, թե տրամական սպանսորշիպով, որ գոգնենք իրենց վարձքերնին դանք, թե կորձ կգտնանք իրենց, թե հակուստով, գերագուրով, ունինք մեկ հատ վիզդիոներ են ծուցուց Մարիամը խոսում էր, որ
Per gab mer hetne amen urpat guka Bible study, guka aghchnerum mazere gdre inke, yes iren jewelry gudam, vor astegen meg anzi donet gne im yghpors dran, yev adiga gudank iren vor erta abri zakhay yev abri meche. Asank paneral unin kokhki korzer enel gudank irents vor shahin, irents abrank gudank vor shahin mezi donorner shaden parkastso yev adangov irents oknutyun e adi abrutskin hamar. Ուրեմն եւ որ իրենք սկան որ պատրաստ են կամ մեջերնին որ պատրաստ չեն լար չեն ուզեր երտան եւ մենք չենք ստիվեր բայց կամ իջերնին ա որ գսկան փանդի մեջ են ահա եւ գսեն որեւ ամեն օր քրել գուդանք իրենց սկացումները եւ ադիգա գգարտա թերապիստը եւ անոր վրա մենք գորոշենք ինչպես հետ դիտի վարվենք ես գիտեմ նաեւ կան բազմաթիվ ծրագրեր իրենց Компютери да се рунен, англерени да се рунен, маникюр, педикюр, карузев, вивален. Ај саме на базматив цах се рена е виентадрум. Арцок дез окнувен хајастану. Ајо менг хајастану супермаркет мага, во мези гокне гате јев беби фуд, јев сирил нерегу да мези, јев парк астуза ја води мер аот кнеров егавади. Јев има воште минаг мер јереханера гуден, ал ամեն մեր սպոնսորշիպի երեխաները սուրյահայերը որ գուկան երեխաներ ունին ամենուն ագպաժնենք չոր գատ եւ բեբի ֆուդ ես գիտեմ որ ձեր աշխատանքները շարունակվում են ընթացքի մեջ են դուք անընդհատ նոր ծառայություններ եք առաջարկում մտածում եւ գիտեմ որ նա հիմա արդեն կառուցել եք նաեւ մատուր փոքրիկ եկեղեցի եւ ջերմոց այդ մասին շատ ցանկանամ որ պատմեք հատկապես պարոն Զորաբը որ այդ շինարարական աշխատանքների մեջ էր նորից։ Խոսենք այդ մասին փոքրիկ դադարից հետո։ Ձեր սիրելի հեռուստադիտողներ հիշեցնենք, որ ձեր էկրաններին գրված հեռախոսահամարներով կարող եք զանգահարել եւ ճշտել բոլոր տեղեկությունները, թե ինչպես կարելի է դիմել այս կենտրոն, եթե ունեք բարեկամներ, ծանոթներ, որոնք կարիքն ունեն նման օգնության, կամ հակառակը ուզում եք դուք օգնել եւ նյութապես նպաստել այս աշխատանքներին։ Հեռախոսահամարը ձեր էկրաններին է, գրանցեք եւ հիշեք այս բարեգործական հիմնադրամի մասին, այն իսկապես հսկայական գործ է կատարում։ 1996 թվականից Սեդա եւ Զորաբ Ղազարյանները բարեգործական աշխատանքներ են տանում Հայաստանում, օգնում են կարիքավոր մարդկանց եւ տարեց տարի այս գործունեությունը ծավալվում է եւ ճյուղավորվում է։ 2011 թվականին ստեղծվեց Ապաստան բռնության ենթարկված կանանց համար Պտղուն գյուղում եւ այսօր Տեր եւ Տիկին Սեդա եւ Զորաբ Ղազարյանները մեր տաղավարում են։ Մենք խոսում ենք այս կենտրոնի մասին, Ապաստանի մասին եւ ընդհանրապես այն մասին, թե ինչ ուղղություն է ստանում ձեր գործունեությունը եւ այդ մասին ուզում եմ հարցնել ձեզ։ Ինչ ընթացք է ստանում, ինչ ծրագրեր կան, ինչի վրա եք ներկայում աշխատում։ Տունենք սարքում հիմա մոտ 60 մետր քառակուսի մեսենյակով, նչասենյակ, մեհադել նստելու սենյակ, ճաշասենյակ, կուխնիա, խոհանոց, բաղնիս անշուշտ։ Երկու ադ արդեն վերջացան։ Որտեղ են նույն Պտղուն գյուղում։ Պտղուն գյուղում են։ Վերջ ունենք շատ հողեր ունեմ այնտեղ։ Սա մեր կետրոնի կրնագին, մենք կետրոնը օգտվանք ան հողամասի կեսը։ Հիմա մյուս կեսը պիտի պատենք նորեն, բարիս պիտի դնենք, որոնտեղ 10 ադալ դուն սարքենք։ Ահա։ Որ It's going to be a complex. Այո։ Մեջտեղնալ խաղավայր դենեն երեխաներուն։ Այո։ Եվ մեհադել ջերմոց պիտի սարքեմ անդեղ, որ իրենց համար։ Ջերմոցը կսարքենք, որ իմանան քորտ սովորեն, որտեղ շատացել է Հայաստանի մեջ ջերմոցները։ So as or your դիգինները գուզենք սովորեն, որ երթան to be self sufficient որ ինքնավստահելան որ աշխատին ընդեղ շատերը քյուղերեն են որտեղ իրենք հողով գրնան աշխատին ադոր համար սիրում են այդ գործը հողի հետ գործանել անգից առաջալ անցյալ տարի ջերմոցը սարկեցի երկու տարի առաջալ մադուրը սարկեցի բջուր որ մեր Սիոն Սրբազանի եկա որ օրտնեցի բր եկեղեցի մադուր որ կարող ենք գնուն կանենք հարսնիկ անենք, արեցինք արդեն հարսնիկ անենք, մոտ 75 կամ 120 հոգի կնկեցինք, նորածինեն մինչև 75 տարեկան, կնկված են ընդեղ, եկեցին իմ սիրտիս մեջ նմիշտ, որտև 40 տարի ես հոգապարծու եղած եմ, պատգամավոր եղած եմ, երեսփոխան եղած եմ, ըլլա մեր էջ միածին եկեցին,
Գամալ Անտելյասի եկեցին, մեզի համար տարբերություն չկա, մեր եկեցիներն են։ Սո սիրած եմ, ամենա առաջ, անգից առաջալ խաչկար տրեցի մեր մուտքին, գետորանի մուտքը, որև շատ սիրդովս է եկեցին։ Այվ ասված է, որ մեզի աստճանը պարը տանում է արդեն։ Եթե այդ օգնությունը ի վերուստ չլիներ, երևի թե այս ծավալի, այս դժվարության գործը իսկապես դժվարիներ ամենը։ Շատ ծանր է։ Ուրեմն այսօր կա մատուռ եկեղեցի, կա ջերմոց, արդեն գործող ջերմոց, և հիմա երկու տունել արդեն սարքվել են, կառուցվել են, որոնք նախատեսված են կանանց համար, ովքեր դուրս են գալիս արդեն ապաստանից։ Ունինք 4 հոգի, որ պատրաստ են ելնելու, և անդեղի դնորենությունը, որ պիտի ժողով անեն աս 2 օրվա մեջ, և ինձի ասեն։ Տիկին Սեդա, կանայք, որ ցանկանան այդ տներում ապրելու շատ են, բայց ընդհանեն այսօր 2 տուն կա։ Ինչ կարելի անել, որ տների քանակը շատան, արդյոք հնարավոր է դա թե չէ։ Well, պատրաստվենք, որ 10 հատ սարքենք, անշուշտ աջակցությունը լա մեր ժողովրդին, շատ լավ միտքը լա, կրնանք անտուները ամեն մեկը նվիրադվողին անունով անենք, ամեն մեկ դունը։ Մեկ տան ծախսն ինչքան է, եթե կարելի է նման հարց տալ։ Մոտ 15,000 դոլար է, առանց հողի ծախսը, հողը մեր հողն է արդեն, հող առնելու։ Դալիս է հողը մեզի ինքը, որ մենք գործած ենք։ Ուրեմն 15,000-ով կարելի է 2 սենյականոց տուն կառուցել և մի կին կարող է մի քանի երեխա։ Ամեն ինչով, պահանիսով… Եվ ոչինչ չեք պահանջում այս կանանցից, ոչ մի վարձ, ոչ մի աշխատանք, պարզապես նվիրում եք։ Չէ, իրենք մեջը պիտի ապրին, բայց ուզում ենք, որ երտան աշխատեն։ Այո, իրենք պիտի վճարեն էլեկտրիկը, գազը, ծուրը։ Իրենք իրենց կենսաղով որ մտնեն կյանքի, եղավ 2-2.5 տարի մոտս են, փամուչունին ոևէ մեկ բարդականություն, responsibility as տրամագան, հիմա ուզում ենք սորվեցնենք իրենց, որ կյանք ասանք չէ, որ ինք նորույնանան, որ վստահություն աշխատի, ինքը վճարե, ինքը մենք կրնագնին ենք, մինչև որ ոտիկ են անք։ Աստված ձեր աշխատանքներին իսկապես այսպես լուսավորի և օգնի ձեզ, որովհետև հսկայական գործ եք անում, լավ գործ եք անում, բարի գործ եք անում, թող ամեն ինչ հեշտ և շիտակ լինի և թող ձեր աջակիցներն էլ շատ լինեն։ Շնորհակալություն այսօր վազրույցի համար, ես հուսամ ենք նորից կզրուցենք ձեր աշխատանքների մասին։ Եվ հուզամ, որ մեր հեռուստադիտողները կմիանան այս գործին և ով ինչով որ կարող է, ինչքան որ կարող է կոգնի, կնպաստի, որպեսի աշխատանքները էլ ավելի զարգանան և առաջ գնան։ Շնորհակալություն այսօր վազրագիրը դիտելու համար, մենք կհանդիպենք հաջորդ անգամ։ Ցտեսություն։